Aries, el holding. Այդ միջոր այժմ 4-ն է future-ը ներգրավեցինք հայերեն լուրերը գսկսենք խորաքիրներով։ Խորհրդակցական տեսակցությունը կմերժե կառավարության որոշումի վրա գոմիմը գամքը բարդացնելու փորձերը։ Լիբանանի մեջ կսկսին pedagan միջնագարկի քնությունները։ Եմենի կառավարությունը եւ խոսիները կհամացանին մասնակցելու Ժնևի խաղաղության բանակցություններում։ Մուստաբալ Հոսանքի ընդանուր քարտուղար Ահմադ Հարիրի այսօր գդարած հայտարարություններում է չեշտեց մահմեդական հոգևոր կակատաժողովի որոշումներուն զորակցելու, ինչպես նաև ծայրահեղականներուն թեմ բայկարելու կարևորությունը։ Հարիրի համաձայն չափավորականությունը եւ մահմեդականներու ու քրիստոնյաներու միասնականությունը կարևոր է։ Գրոնական գետրոնի մփացման հանդիսության ընթացքին Ահմադ Հարիրի նշեց, որ իրեն կմերժեն բռնությունները, կզորակցին չափավորականության։ Սուտ վգաներ պիտի չլանք Լիբանանի ճակատագիրը վտանգողներուն եւ միագողմանի որոշումներ բարդացողներուն արչեւ։ Լիբանանյան բանակի ընդհանուր հրամանատար նշանակելու բարդաթիր անցկը նոր նախագահի ընտրությունն է։ Հետևաբար նախ նախագահ պետք է ընտրենք, ապա բանակի ընդհանուր հրամանատար նշանակենք։ Եթե ցախողի այս խոլովույթը, ապա ապահովական ղեկավարներու պաշտոնավարությունը պիտի երկարացկվի Սավ Ահմադ Հարիդի։ Ըստ անոր նախագահական հարցով վետոներ չգան։ Հարիդի նաև ողջունեց սպանագին եւ ապահովական ուժերուն հանդեպ գարավարության վստահությունը, դիտել դալով, որ գարավարությունը դաբալած է ոմանց կծած գարմիրքի ձեռը։ Ապահովական առումով Հիզբալլայի լրատվամիջոցները նշեցին, որ գուսակցության ուժերը դիրաբեդած են Արսելի փարցունքներու Ռահուեի հովիտ շրջանին վրա, որը գտնվի Ժաբատն Նուսրա գազմագերբության դիրաբեդության տակ։ Հիզբալլայը ապահովորած է հարաճանալ մոդագա փլուրներուն ուղությամբ։ Ժպատը Նուսրան իր գարկին դեսակրություններ հրաբարագեց հարսելի բարձունքներուն վրա դեղի ունեցած փախումներն, որոնց մեջ կհայտնվին Հիզբալլայեն մեքենաներ եւ ձանր սարքեր հարվածելու դեսակրությունները հերթիրներով։ Իսկ Կալամունի այլ շրջաններում մեջ դեղի ունեցած փախումներուն ընթացքին Հիզբալլան նշեց, որ դիրաբեդա Զեֆլիթա քյուղի բարձունքներն Սալաժեի վրա, իսկ Լիբանանյան բանակը ձանր հրեդանիով եւ հերթիրներով հարվածեց զինյալներու թիրքերը Ռասաբ Ալբակ եւ Ֆեքհա շրջաններուն վերև։ Խորհրդարանի նախագահ Նաբիհ Բրի այն թիմի մեջ տեսակցեցավ Ֆրանսայի նախագահական հատուկ պատվիրակ Ժան-Ֆրանսուա Ժիրոյի հետ, որուն հետ քննարկեց Լիբանանյան ընդհանուր զարգացումները, երկկողմանի հարաբերությունները եւ շրջանի իրադարձությունները։ Ֆրանսացի դեսպանի ներկայությամբ տեղի ունեցած ժողովին ընթացքին քննարկվեցան նաեւ Լիբանանյան նախագահական ընդրություններու թղթադրարի մարամասությունները։ Ֆրանսացի պատվիրակը տեսակցեցավ նաեւ վարչապետ Թեմեմ Սալամի հետ։ Հաղորդակցության միջոցներու նախարար Բութրոս Հարբի բնակարանին մեջ այսօր դեղի ունեցավ նախարարական խորհրդակցական հանդիպումի հերթական տեսակցությունը, որուն ներկա գտնվեցան շարք նախարարներ, նախկին նախագահներ, ինչպես նաև քաղաքական ղեկավարներ։ Հարբ ժողովեն յետ կայդարարեց, որ իրենք կնարգած են քաղաքական դակնաբը եւ տադարգության մարամասնությունները, ինչպես նաև խորհրդարանի աշխատանքները խոչընդոտելու ճանկերը։ Ժողովականները մերժած են կառավարության վրա գամք բարդացնելու փորձերը եւ ձանր գացության պատասխանատուն համարած են քաղաքական այն կողմերը, որոնք կխոչընդոտեն pedagan հաստատություններուն աշխատանքը։ Հայտարարությունը նաեւ թադաբարդեց սահմանադրության խախտումները, լիբանանցիներուն գոչուղեց լուրջ չմնալու իշխանությունը դաբալելու փորձերուն դիմաց։ Ժողովականները ողջունեցին լիբանանյան բանակին եւ ապահովական ուժերուն դրված կառավարական զորակցությունը, զգուշացուցին, որ երկրի որոշումը միագողմանի քայլերով թալանելը բարակդում կհնարաճացնի լիբանանցիներուն միջև։ Հարբ նաև դիտել դվավ, թե կարելի չէ ապահովական նշանակումներ կատարել առանց հանրապետության նախագահի։ Արտաքին գործոստ նախարար Ժբրան Բեսիլ երեկ Երեգոյան Ռաբիեյեն դվավ մամլու ասուլիսմը եւ նշեց, որ կառավարության որոշումները իրենք պիտի չճանչնան։ Ըստ Բեսիլի, կառավարության կողմը առնված որևէ որոշում այսուհետև պիտի չընդունվի իրենց կողմը, մինչև ապահովական նշանակումներու կատարումը։ Բեսիլ բադահացին մեջ տեսավ քրիստոնյաներուն թերը եւ ճաշտոնը հարվածելու ծրագիր եւ բնդեց, որ իրենք հանրապետության նախագահը կներգայացնեն կառավարության մեջ։ Արտաքին գործոստ նախարարին խոսքով նոր նախագահի ընտրությունը նախապայման մը չէ նշանակելու բանակի ընդհանուր հրամանատարը։ Բեսիլ նաև նշեց, որ կառավարությունը բանակը հանձնարարած է ազատագրելու Արսելը, ուստի այդ մասին իրենք կսպասեն պաշտպանության նախարարի դեղեկագիրները։
Լիբանանի մեջ այսօր պաշտոնապես սկսան միջնագարկի pedagogan քնությունները ապահովական խիստ քայլերով ընկերակցությամբ։ Աշակերտներ քնություն անցուցին այսօր աշխարհակրության եւ ուսողության մարզերուն մեջ։ Բրևեի քնություններ կհանցնեն 55144 աշակերտներ։ Գրթության նախարար Լիես Վուսահապ շրջակայեցավ շարքը վարժարաններու մեջ եւ նշեց, որ քնությունը թրագան եւ հեզասահ ընթացք ունի։ Քնություններու հարցարանները անգարելի եւ դժվար չեն, անոնք որոշ շրջաններու մեջ ուշացան քնության վայրեր հասնելու ջամփաներու խճողումներուն պատճառով սավ նախարարը։ Ըստ Վուսահապի, քնությունները պիտի սրբակրվին եւ այդ մասին հաստատած են ուսուցիչները եւ սենդիկաներու աշխատանքները համագարկող խորհրդի անդամները։ Նախարարին խոսքով հավելումի եւ աստիճաններու բարձրացման ծրագիրը այս հանգրվանին պիտի չվավերացվի, որովհետեւ գա քաղաքական դակնապ։ Շրջանային արումով Յեմենի մեջ գրվող գարավարությունը եւ խոսի իմպոստները համացայնության հասան խաղաղության բանակցություններ գադարելու հարաճիգային Ժնևի մեջ։ Գագնկալվի, որ բանակցությունները դեղի ունենան մագի հովանավորությամբ։ Մինչ այդ Սեուդագան Արաբիո հարավային Ժիզան սահմանային շրջանին մեջ Ագանի մբայթումին պատճառով սպանվեցան վիրավորվեցան քանի մը զինվորներ։ Արաբական Թաշինքի օտային ուժերը շարք մահարցակումներ կործեցին Հուսի զինյալներուն եւ Յեմենի նախկին ղեկավար Ալի Աբդալլա Սալեհի ուժերու թիրքերուն վրա, մասնավորապես Շաբուե շրջանին մեջ։ Իսկ Սուրիացին Հալեբ քաղաքի Բեբ Հադիդ եւ Մասակին Հենենո շրջանները, որոնք կգտնվին ընդդիմադիրներու դիրաբեդության տակ։ Փախումներ արձանագրվեցան նաև Դամասկոսի մոտակա քյուղական շրջաններուն եւ Հոմսի արևելյան Շահայր քարյուղային տարածքին մոտ։ Ամերիկյան զինված ուժերու սպայագույտի բետ զորավար Մարտին Դեմսի մինչ այդ նշեց, որ Միացյալ Նահանգներ կմտածրի ընդարձակել սուրիացի ինտիմատիրները զինելու ծրագիրը գառուցելու համար Դաեշին դեմ պայքարելու ուժեղ բանակը։ Ըստ անոր, ինտիմատիրներ զինելու ծրագիրը կուցե ակնկալված են երկար դևե։ Նշենք, որ միջազգային Թաշինքը վերջին ժամերուն Սուրիո հյուսիսային հատվածին մեջ հարվածեց իսլամական պետություն գազմագերբության թիրքերը։ Անցնելով Իրաք, բանակի 12 զինվորները սպանվեցան Ռեմեդիի արևելյան շրջանին մեջ իսլամական պետություն գազմագերբության թեմ փախումներուն ընթացքին։ Զինյալ ձանր ընդհարումներ դեղի ունեցան նաև Թիկրիթի եւ անոր մոտակա քյուղերուն մեջ, մինչ իսլամական պետություն գազմագերբության զինյալներ փորձեցին հադել Բեժի շրջանի առաջնորդող Մայրուղին։ Իրաքյան աբաովական աղբյուրը նշեց, որ երկու գողմերեն բազմաթիվ գրվողները սպանված են Բաղդադի հյուսիսային հատվածին ուղությամբ կատարված հարձակումներու հետևանքով։ Իսկ փանագեն հավելյալ ուժեր ուղարկվեցան Ռեմեդի քաղաքը ազատագրելու համար ծայրահեղականներու դիրաբեդութենեն։ Իրանի լրատու գործակալությունը նշեց, որ Իրանյան եւ ամերիկյան պատվիրակությունները ժողովներ կգումարեն Վիենայի մեջ մշակելու համար հյուլիական հարցով վերջնական համացայնության մտեսքը։ Վիենայի մեջ բանակցություններուն կմասնակցին Իրանի գողմե գլխավոր բանակնած Աբաս Արաժին, ինչպես նաև Իրանի եւ Միացյալ Նահանգներու արտաքին գործոց նախարարներու ներկայացուցիչներ։ Բանակցություններու գլխավոր թեման Իրանի զինվորական գայանները մուտ գործելու եւ զննելու պահանջն է, զորգը մերժվի Թեհրանի գարավարության գոմե։ Այսուհանդերձ բանակցողները նշեցին, որ բանակցություններու վերջին նիստերուն ընթացքին թրագան հարաճընթացը արձանագրված է։ Իսկ Հանայի մեջ առնվազն 150 անձեր զոհվեցան, երբ Ակրա քաղաքին մեջ բայթեցավ գազի գայանը։ Զոհերուն թիվը այսքան բարձր է, որովհետև հարյուրավոր անձեր գայան աբաստանած էին, փախուստալով քաղաքը հարվածած ողողումներեն եւ դեղադարապ անձրևեն։ Բայթումին հետևանքով փրկեցավ մեծ հրթե, որում պատճառով մահացան 150 քաղաքացիներ։ Այլ քիչ վրան Նիգերիո Յոլա շրջանին մեջ տեղի ունեցավ մեծ բայթում, որուն հետևանքով սպանվեցան առնվազն 31 անձեր։ Իսկ այժմ գասին ցանցումային տատարի որմե հետ 2 օր ետ ցուցյո խորհրդարանական ընդրությունները։ Միացյալ Նահանգներու պետական քարտուղարության պամպեր Մարի Հարֆայ դարարեց, թե Միացյալ Նահանգներու համար մտահոգիչ է Թուրքիո նախագահ Ռաջեփ Թայեփ Էրդողանի այն հայտարարությունը, թե հայերը լրակրողներն ու միասերականները սադրիչներ են։ Միացյալ Նահանգները գաչակցի ազատ արդահայտվելու իրավունքի պահպանման եւ մենք մտահոգված ենք Թուրքիո մեջ ազատ արդահայտվելու իրավունքի իշխանություններու միջամտության դեպքերով, այսպես ասավ Միացյալ Նահանգներու արտաքին գործոց նախարարության Պամպեր Մայրի Հարֆը, ավելցնելով, որ Միացյալ Նահանգները նաեւ կքննադատե Էրդողանի գողմե հայերու լրակրողներու եւ սերական փոքրամասնություններու հասցեներուն հնչված մեղադրանքները։
Անգախ լրատվամիջոցները որևէ ժողովրդավար հասարակության բարդաթիր մասն են, և իբրև Թուրքիո տաշնակից մենք Թուրքիո իշխանություններուն գոչ կուղենք երաշխավորելու ժողովրդավարական չափանիշերու գիրարումը հայտարարեց Հարֆ։ Թուրքիո նախնդրական պայքարը Էրզրումի մեջ առանձնացավ փախումներով ծայրահեղ ասկայնականներու և ոստիկանության միջև, որովհետև ոստիկանները գանխեցին ասկայնականներու հարձակումը քրդական ժողովրդավարներու ժողովրդավարական կուսակցության կողմնակիցներուն վրա։ Մինչ Էրզրումի մեջ ոստիկանությունը գսաստեր ծայրահեղ ասկայնականներուն, Ստամբուլի մեջ Թուրքիո նախագահը և ընդդիմադիր ժողովրդահանրապետական կուսակցության առաջնորդ Քեմալ Քիլիչդարոգլուն կփորձեին բարձել, թե արդյոք Էրդողանը ոսկե փաղնիկ ունի, թե ոչ։ Մեղադրանքեն զայրացած Էրդողանը մրցակիցեն պահանջեց ապացուցել մեղադրանքի ճշմարտացիությունը։ «Ես անոր բազմիցս սսած եմ, եկուր և դես, թե արդյոք նախագահական բալադին մեջ ոսկեզոծ պահանիկ կա, ու եթե գա, ես անմիջապես հրաժարական կուտամ», ասավ Էրդողան։ Ժողովրդահանրապետական կուսակցության առաջնորդը, սակայն, նման գոչով չգաշկանտվեցավ, այլ ավելին Քիլիչդարոգլուն ի պատասխան ծաղրեց Էրդողանին ասելով, նախագահը գսե, թե ոսկեզոծ պանիկ չունի, ընկեր ինչ ոսկեզոծ, թուն զուտ մաքուր ոսկե պանիկի արժանի ես։ Վաշինգտոնի մեջը սկսավ Միացյալ Նահանգներու արդակին օգնության բյուջեի քննարկումը, այդ ձիրի մեջ կքննարկվի նաև Հայաստանի օգնության չափը։ Շարքը կոնգրեսականներ հայտարարեցին, թե պայքար պիտի մղեն Միացյալ Նահանգներու կողմէ Հայաստանին դրամատրվող օգնությունը ավելցնելու համար։ Միացյալ Նահանգներու կոնգրեսի արդակին հատկացումներու ենթահանձնաժողովին մեջ սկսավ Միացյալ Նահանգներու արդակին օգնության բյուջեի քննարկումը։ Հայաստանին Միացյալ Նահանգներու վարչագազմը գնահատես է շուրջ 18 միլիոն դոլարի օգնություն ուղել դնդեսական զարգացման, 1.71 միլիոն թմրանյութերու շրջանառության վերահսկման և շուրջ 2.3 միլիոն դոլար զինված ուժերու վերաբադրաստման համար։ Հակառակ ռուս-ուկրաինական հակամարտութենեն ետքստեղծված նոր իրավիճակին, Ամերիկայի հայկական գազմագերբությունները կշարունակեն պայքարել Հայաստանին ամերիկյան հատկացումներու չափը ավելցնելու համար։ «Մենք ստիպված ենք շարք մփարտ որոշումներ կայացնել մեր ներքին և արդակին առաջնահերթություններու վերաբերյալ», նշեց Քենթակի կոնգրեսական Հել Ռոջերս։ Անոր խոսքով նախկին խորհրդային երկիրներու շարքեն հատկապես լուրջ օգնության գարիք ունի ռուսյո գործողություններեն դուժած Ուկրաինան։ Ենթահանձնաժողովի ղեկավար Տեքսասի կոնգրեսական Գայ Գրանջեր նշեց, որ Ուկրաինայով հատկացվող օգնությունը ոչ միայն չի գրջադվիր, այլև գավելնա։ «Մենք 15 միլիոն դոլարի չափով պիտի ավելցնենք Ուկրաինայով հեռարձակման ոլորտին հատկացվող օգնությունը, որպեսզի Ուկրաինան գարենաթիմակայել Մոսկվայի քարոզչության», ասավ Գրանջեր։ Վերլուծապաններու կարծիքով ռուսյո կողմէ ստեղծված Եվրասիական միության անդամակցելով Հայաստանը կրնագործընծնել հետաքրքրությունը արևմուտքի նկատմամբ։ Ցավալի է, սակայն Հայաստանը ճանապարհի գեսեն լքելով Եվրոպական միության հետփանակցությունները և շրջվելով դեպի Եվրասիական միություն, որմէ դնդեսական առումով որևէ օգուտ չէ ստացած, գործընծուծած է հետաքրքրությունը, նշեց Կարնեգի հիմնարկի ռուսյո և Եվրասիո ծրագիրներու ղեկավար Թոմաս Դվալ։ Վերլուծապանը հիշեցուց, որ Եվրասիական միության անդամ դառնալը յետք Հայաստանի և Ռուսիո միջև արևդրադնդեսական շրջանառությունը լրջորեն նվազած է։ Նշենք, որ շարքը կոնգրեսականներ ներառյալ Ադամ Շիֆ և Ռոբերտ Դոլդ հայտարարած էին, որ պիտի պայքարին Միացյալ Նահանգներու կողմէ Հայաստանին դրամատրվող օգնությունը ավելցնելու համար։ Իսկ այժմ հաղորդման ավարտին վերընթերցենք մեր գլխավոր լուրերը։ Խորհրդակցական տեսակցությունը կմերժե կառավարության որոշումին վրա կողմիմը կամքը պարտադրելու փորձերը։ Լիբանանի մեջ կսկսին պետական միջնակարգի քննությունները։ Եմենի կառավարության և Հոսիներուն կողմի համաձայնություն մասնակցելու խաղաղության բանակցություններում։ Ֆյուչերեն այսքաներ հայերեն լուրերով այսօրվա հաղորդումը, ձեզ հետ կլինենք վաղը նույն ժամուն ծերեսին։